անդրադառնանք հայերակամիջոցների ղեկավարյան հայտարարություններին, որ սպառնում են իրեն, Բորիս Մուլազի մասին է մասնավորապես խոսքը։ Այդ մասով ոստիկանությունը հաղորդում է տարածել, և ես ինքս հրավիրել եմ իրեն, զրուցել եմ հետը, ինքը կարծեմ, եթե չեմ սխալվում, իր որպես օգտատեր Facebook-ում տարածել է, որ ոստիկանապետից որևէ սպառնալիք ինքը չի, ամեն դեպքում ես այդպես եմ հասկացել, որևէ մեկ իրեն չի սպառնել, այստեղ գտնողներից շատերը ինձ զանգարում եք, ես ինքս եմ ձեզ զանգարում և կարծում եմ որևէ դրա մեջ սպառնալիք չեմ տեսնում։ Խնդիրը որն է եղել այդ դեպքում։ Ուրեմն խնդիրը նրանում էր, որ կան օգտատերեր, որտեղ Facebook-յան օգտատերեր իր հոդվացի Բարիս Մուրազի հոդվածների տակ մեկնաբանություն էին գնում, բայց ամեն դեպքում անկեղծ ասած այդ մեկնաբանությունների մեջ էլ չկային սպառնալիքներ։ Այսինքն կյանքի կամարուրջությանը անձի դեմ ուղված որևէ սպառնալիքներ չկար, բայց թեպետ չլինելով դեպքում ես ամեն դեպքում հանձնարարել եմ ճշտումներին իրականացնել։ Նրա հետ հեռախոս զրույցը զանգարել եք, չէ՞ նրան։ Հարգելի՛ս, ես շատ լրագրողներին եմ զանգում, այդվում լրագրողներին ինձ են զանգում, ուրեմն նաև կոչ եմ անում ձեզ էլ, հարգելի գործընկերներ, ձեր մասնագիտությունը շատ կարևոր է։ Դուք շատ կարևոր առանցքային դերակատարություն եք ունենում մեր Հայաստանի Հանրապետությունը որպես լրագրողներ։ Բոլորդ պրոֆեսիոնալներ եք, ես ինքս շատ եմ գնահատում ձեր որպես ձեզ, որպես լրագրող, և մի հատ խնդրում եմ, թողեք ես ավարտեմ, հա, թողեք ես ավարտեմ։ Հա, կարող եմ խնդրել հարցին պատասխանեք։ Ձեր գործընկերը հարցատվել, խնդրում եմ հարցեք տվել, խնդրում եմ լսել, և դուք մեզ կոնկրետ մեզ ոստիկաներիս շատ եք օգնում, մենք շատ ենք գնահատում ձեր աշխատանքը, բայց ձեզ խնդրում եմ, որպեսի չճշտված տեղեկություններ, հա, չճշտված աղբյուրից և այլը այդպիսի բանը չտարած, որովհետև կոնկրետ նմանատիպ տեղեկությունները խանգարում են ոստիկանության։ Այդուհանդերձ, պարոն Օսիպյան, ի՞նչ նպատակով եք զանգել Բորիս Մուրազին։ Հարգելի՛ս, միգուցե դուք էլ Վաղամիս ուր այնպես մի հատ հոդված տեղադրեք, ես էլ զանգարեմ, ասեմ, որ իրականությանը չի համապատասխան, ինչ եք տեղադրել։ Ինքը զբաղվում է մամուլից առաջինը սովորաբար։ Հարգելի՛ս, ես ընդամենը հարցրել եմ, այն որ տոնով ես խոսում եմ, այնույն տոնով ես ձեր հետ եմ խոսում, այնույն տոնով ես հետ եմ խոսում, և որևէ սպառնալիք, որևէ խնդրի չէր։ Ես ասում եմ, ես շատ եմ եղել են դեպքեր, ես եմ զանգել, եղել են դեպքեր, ինձ են զանգում լրագրողներ, տարբեր ժամերին, տարբեր հարցերով և այլն։ Ո՞ր հոդվացի։ Այն հոդվացի, որ գրված էր հստակ, ինքը համուզմունք հայտնեց, որ Նարեկ Սարգսյանը զանգել։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, Նարեկ Սարգսյանը կամ որևէ մեկը, ինչ չի զանգարի, հայտարարում, եթե դա ապացուցի, ես պատրաստ եմ հրաժարվել իմ ներկայիս պաշտոնից։ Համապատասխան միջոցառումներին իրականացնում։ Թույլ տվեք, ելնելով հանգամանքներից, գործի բերումով, թույլ տվեք այդ հարցին չպատասխանել, համապատասխան միջոցառումներին իրականացնում։ Որևէ արդյունքի դեպքում անմիջապես մենք ձեզ կտեղ։ Պարոն Օսիպյան, Պրահայից ճիշտ է, որ այսպես խնդիրներ կան արտահանձնման հետ կապված իրավապահ համակարգի։ Հարգելի՛ս, այս հարցում ոստիկանությունը իր գործը կատարել է, մնացածը սա մեր դաշտում չի, չեմ կարող պատասխանել։ Որ դաշտում, այսինքն ի՞նչն է խոչընդոտը, որ ձեր գործընկերը պատասխան։ Այսինքն դատախազության դաշտում է, որ արտահանձնային։ Եթե այլ հարցի չկա, շնորհակալություն։ Իսկ դատախազությունը դուք չեք կապ չունեք, չեք կարող, ձեր գործը կենդանի չեք բանանում, ի՞նչն է, ինչու՞ չի ստացվում արտահանձնել կամ ինչ-որ խոչընդոտ կա կամ… Անկեղծ ասած, ես նորից եմ կարկանում, ոստիկանությունը այստեղ իր աշխատանքը կատարեց, ես կարծում եմ դերազանց կատարեց, մնացածը չեմ կարող։ Որ մասով, այսինքն որ հայտնաբերեցի այդ ճիշտ։ Մեր գործը հայտնաբերել։